Հեռանկարի տաղավարում է փաստաբան Հովիկ Արսենյանը, շնորհակալություն պարոն Արսենյան, եւ այսպես Նաիրի Հունանյանը, ահաբեկչական խմբի ղեկավարը, ոչ-ռագորություն կատարած մարդը եւ նրանց ղեկավարը դիմել է վաղաժամկետ ազատ արձակման խնդրանքով։ Նա խնդրում եմ օրենքը բացատրեք, 20 տարուց լրանալուց հետո ցմահ ցանկացած դատապարտյալ դրա իրավունքն ունի։ Ոչ խնդիրը նրանում է, որ մեր օրենսդրությամբ դա կարգավորված է քրեական օրենսգրքի 76-րդ հոդվածով, նրա 5-րդ մասում հենց ուղղակի օրեն նշում, որ ցմահ ազատազրկված անձը իրավունք ունի 20 տարի պատիժը կրելուց լրանալուց հետո դիմի պայմանական վաղակետ ազատման։ Եվ դատապարտյալը դիմում է քրեակատարողական ծառայություն, այդ ծառայությունը տեղաբաշխման հանձնաժողովի նիստ է գումարում, որի ընթացքում որոշում է ընդունում։ Կա արդյոք ժամկետ, որի ընթացքում նա պետք է այդ որոշումը ընդունի դիմումից հետո։ Ողջամիտ ժամկետների մասին է խոսքը, եւ ընդհանուր այդ որը ընթացակարգը 80 օրվա ընթացքում է լուծվում եւ վերջնական որոշում կայացվում։ Նաեւ ասվում է, որ պրոբացիան նույնպես եզրակացություն է կազմում, դա ի՞նչ է, ի՞նչ պրոբացիա է։ Խնդիրը նրանում է, որ այդ 76-րդ հոդվածում ընդհանուր նշում է, թե բնութագրում է, թե ինչպես է վարքագիծը դրսևորել պատիժը կրելու ընթացքում, խրախուսանքներ ունի, պատժ նկատողություններ եւ այլն պատժվել է թե ոչ, առողջական ինչպեսի խնդիրներ ունի, ինչպես է գնահատում իր դիրքորոշումը, իր կողմից կատարված հանցագործության նկատմամբ։ Այսինքն դա պետք է զղջա, թե պարտադիր չի, որ զղջա։ Պարտադիր չի, ընդհանուր բնութագիր է կամ դիրքորոշումը ինչպեսին է։ Ինչպես է բնութագրում իր կատարած հանցագործությունը։ Այո, հարազատների հետ կապը, ընդհանուր աշխարհի հետ կապը, եւ ինչ արդյոք ազատվելու դեպքում նա կկատարի նոր հանցագործություն, թե չի կատարի։ Այդպիսի խնդիրներ է ընդհանրել լուծում, եւ անձը բնութագրող ավելի քան տվյալներ բնութագրեր է ներկայացնում այդ կայացված կամ միջնորդությանը կից։ Պարոն Արսենյան, հարց է առաջանում, այնուամենայնիվ ինչու հենց հիմա է այս դիմումը ղվել, այսինքն հոկտեմբերի 27-ի իրադարձությունների 20-ամյակին ընդառաջ, այսպես ասած, դա ինչ որ քաղաքական խնդիր է կամ գուցե իրավական խնդիր է, չգիտեմ։ Իսկապես շատ մտահոգվելու, այնուամենայնիվ ինձ համար տեղիք է տալիս, հարցը շատ տեղին է։ Ես այն դեպքում, երբ որ արդեն 2 տարի է, որ լրացել է նրա պատիժը կրելու 20 տարին, եւ ի՞նչ էր պատճառը, որ ընդունենք 18 թվականին, 17 թվականին նա չի միջնորդություն չէր ներկայացրել։ Լրացել է, հա, նրա ժամանակ։ Որովհետեւ ժամանակին, երբ որ դատավարությունը ընդանում էր, այն ժամանակ քրեական դատավարության օրենսգրքում հետեւյալն էր. նախաքննության ընթացքում, մինչև դատավճիռը կայացնելը, որքան անբաստանյալը, որքան ժամանակ որ եղել է կալանավայրում, խափանմունջս կալանքի, այն ժամանակ 1 օրը 2.5 էր հաշվում։ Ահա։ Եվ հետևաբար 20 տարուց ավելի է, հա, հաշվում։ Տարօրինակն ու զարմանալին նա է, որ այս դատավարությունը ավարտվելուց եւ օրինական ուժի մեջ մտնելուց հետո այս օրենսդրական այդ պետք է ասեմ հումանիստական կողմ էր բոլոր դեպքերում վերացրեցին։ Այդ ճիշտ է, թե սխալ է դեպս ձեզ։ Միանշանակ ճիշտ էր, միանշանակ ճիշտ էր։ Չէ որ այս մեր իշխանությունների ժամանակ էլ նման խնդիր էր առաջացել եւ կառավարության լիստում էր դա քննարկվում, եւ պատկերացրեք, որ շատ անգամ ավելի ճիշտ կլիներ իհարկե, բայց դա շատ մեծ աշխատատար process է եւ այնտեղ բավականին կազուսներ, խնդիրներ էին առաջանում։ Հա, եւ այսպես դուք ասում եք, որ ժամկետը լրացել էր 2 տարի առաջ, բայց նա 2 տարի առաջ կամ 1 տարի առաջ դիմում, հիմա է դիմում, ինչու։ Ես կարծում եմ, ինձ համար շատ ցավալի է եւ մտահոգվելու տեղիք է տալիս իսկապես, որ ինչու հենց հիմա։ Ոչ խնդիրը իմ կարծիքով նա է, որ որոշ
մոլագար ուժեր, որոնք հեռացվել են իշխանությունից, հրճվանք են ապրում կարծես թե, որ կարողացել են իրենց արևով այնպիսի մի խառնաշփոթ իրավիճակ քաղաքական դաշտում ստեղծել, որ ահա իրենք հնարավոր է, որ շուտով նորից գան իշխանության եւ մտահոգ այդ կոնտեքստում ինչ նշանակություն ունի օկտեմբերի 27-ը եւ մտահոգիչը հատկապես նա է, որ այնուամենայնիվ տեսնում են, որ կապ է եղել այս ոչրագործի հետ եւ նրան դրդել են, որ կամել հանգստացնելու առումով ուղղորդել են, որպեսզի նման միջնորդություն ներկայացնի հավատացնելով, որ ահա շուտով նորից մենք իշխանության կգանք եւ կբավարարվի ձեր միջնորդությունը։ Դե ուրեմն, եթե քանի որ դուք քաղաքական ինչ որ գնահատական եք տալիս, ինչ հրճվանք, ինչ խառնաշփոթ, այդպիսի վիճակ է ասած ես։ Ըստ ինձ չէ, ըստ այդ մոլագարների այո, որովհետեւ ավելի քան ագիտացիա են տանում եւ հատկապես փյուրքում, որ ահա շուտով իրենք իշխանության են գալու և կարողանան նորից վերականգնել իրենց ցանկությունները։ Լավ, դառնալով ուրեմն բուն խնդրին, առավել հավանական է, որ այդ խնդրակը կմերժվի։ Արդյոք դրանից հաջորդ անգամ դատապարտյալը էլի իրավունք կունենա երբևէ դիմելու։ Ոչ, խնդիրը նրանում է, որ վերցնենք մեր աշխարհը մերօրյա յուրաքանչյուր պետություն որպես կանոն եւ հենց այդպես է պայքարում է ահաբեկչության տերորիզմի դեմ եւ բնականաբար նրանց նկատմամբ շատ խիստ է վերաբերվում եւ նույնը նաեւ միանշանակ երկրորդ կասկածը լինել չի կարող, որ Հայաստանի Հանրապետությունը այդպես կվարվի եւ տեղ չունեն հասարակության մեջ, պետության մեջ տերորիստներն ու այն ոչրագործությունը, որ կատարել է այս ազնվորությունը իր խմբի հետ միասին։ Դե պարզ է, Միացյալ Նահանգներում նույնպես նման ոչրագործները տերորիստները դիմում են, նրանց մերժում։ Միանշանակ։ Լավ, մերժելը պարզ է, հաջորդ անգամ հնարավորություն կունենան դիմելու թե չէ։ 20 տարի հետո թե որքան ես գիտեմ 10 տարի հետո։ Հայաստանում կան ցնմաղ դատապարտվածներ, որոնք դատապարտված են սպանության համար հիմնականում, չէ՞, եւ որոնք չեն կատարել այդ աստիճանի պետության համար վտանգավոր լկտի է, սարսափելի հանցագործություն, բայց նրանց նմանատիպ խնդրանքները նույնպես մերժվում են, արդար է թե չէ։ Ես չեմ թաքցնում, շատ անգամ ավելի մտածում էի, որ այս նոր իշխանությունների նոր իրողության հետ կապված կվերանայվեն ցմա ազատազրկվածների գործերը, հատկապես երբ անձիկ զորակոչվել են ծառայության 18-ից 20-21 տարեկան անձիկ չկայացած եւ ասեք մեկ անձի սպանություն է տեղի ունեցել, որ միանշանակ ես մտածում էի, որ հենց այսպես ցուցակային կներկայացվեր, առնվազն գոնե մեր պետության կողմից ներում կշնորհվեր այդ անձանց։ Այ ներում եւ 20 տարվա վաղակետ ազատում տարբեր բաներ են։ Իհարկե, ես ասում եմ առնվազն ներում կշնորհվեր։ Որտեղ դեպքում այս կատեգորիան առանձնացնենք։ Այսինքն բանակում տեղի ունեցած սպանությունների կատեգորիան եք ուզում առանձնացնել։ Նո, այդ տարիքի անձանց մասին է, մեծ նշանակություն ունի դա։ Դեռևս չկայացած, չհասունացած նոր իրողություն եւ այլն, եւ կարծում եմ, որ դա շատ խիստ է եղել եւ անհամաչափ։ Տվյալ դեպքում ներման խնդրանք չէ դա, չէ՞, այսինքն Հունանյանը չպիտի գրի, որ ես զղջում եմ իմ արածի համար, այդպիսի բան չկա։ Չէ, բացարձակապես, այստեղ ընդամենը օրենքի նորմով է առաջնորդվել, որ 20 տարի պատիժը կրել է եւ այլևս իրավունք ունի ներկայացնելու միջնորդություն իր նկատմամբ պայմանական վաղակետ ազատում կիրառելու համար։ Եվ դա նաեւ գործարքի ինչ որ ակնարկ չէ, այսինքն նա չի ասում, որ կբացահայտի ինչ որ նոր հանգամանքներ այդ ոչրագործության։ Բացարձակապես ոչ։ Նա
ես քիչ առաջ ասացի, ես երևի կարկնեմ, որ ավելի քան հավատացրել է, վստահեցրել, եւ դա է պատճառը, այլապես այս մոլագարը չէր համարձակվի նման միջնարդությամբ հանդես գալ։ Մենք գիտենք գործարքի մասին, հա, մասնավորապես Միացյալ Նահանգներում, ասենք թե բան նարկոբարոնի ինչ որ բանդայի անդամ, որը սպանություն է ենթադրենք կատարել, որին բռնում են եւ ասում են, մենք կմեղմացնենք քո պատիժը, եթե դու այդ նարկոբարոնի դեմ ցուցմունք տաս։ Այսինքն գործարք, որպես այդպիսին կարող էր լինել 20 տարի առաջ։ Եթե իհարկե ինքը գնար դրան, դա նկատի ունեք։ Կարծում եմ այո, որովհետև հոկտեմբերի 27-ը մի այնպիսի երևույթ էր, որ շրջադարձ հետընթաց տեղի ունեցավ մեր պետականաշինության, մեր հասարակության համար, եւ այսինքն հետ կցեց մեզ, եւ այդ պահից ահա եկան իշխանության անձինք, որոնք միայն թալանեցին եւ թուրացրեցին մեր պետությունը։ Բնականաբար այն պայմաններում, եթե համագործակցում էր եւ իհայտ էին գալիս կազմակերպիչները, ամբողջ հանցագործությունն էր բացահայտվում, ինչի մասին է խոսքը, որ չէր բացառվում, որ այդ անձնակազմամբ լոյալ վերաբերմունք լիներ։ Հիմա նոր իշխանություն է, կարող են իրապահ մարմինները նորից անդրադառնալ 20 տարի առաջ տեղի ունեցած հանցագործությանը։ Այո, այնքանով որքանով դա վաղեմություն չի ճանաչում, կատարվել է այնպիսի ոչռագործություն, որ յուրաքանչյուրիս վրա է դա ազդել, իմ ամբողջ սերունդն է խաթարվել այդ ոչռագործությամբ։ Մեր պետության, մեր ազգի հույսն ու հավատն էին, բոլորը տրամադրված էին լավատեսորեն, եւ միանշանակ էր, որ այսօր մենք շատ անգամ ավելի հզոր պետություն կունենայինք։ Այսինքն կարող են իհայտ գալ նոր հանգամանքներ այդ գործում։ Միշտ էլ կարող են իհայտ գալ։ 20 տարի հետո, հա։ Երբ ուզում է, դա ժամանակ հասկացություն այստեղ գոյություն չունի։ Եթե նոր հանգամանքների հայտ եկան, բնականաբար դա աստված, որ նոր իշխանությունների օրոք իսկապես շուտ սկսվի այս գործընթացը եւ բացահայտվի ըստեյության։ Համաձայնեք, որ հասարակության մեջ կա անբավարարվածության զգացմունք այս գործից հետո, որովհետեւ մենք 20 տարի հետո պաշտոնապես գիտենք նույնը, ինչ որ գիտեինք 99 թվականի հոկտեմբերի 27-ին երեկոյան, ինչ որ այն ժամանակ գիտեինք, 5 հոգի մտան, սպանեցին եւ այլ, նույնը հիմա գիտենք։ Դուք միանշանակ ճիշտ եք, իմ ընկեր Լևա Եղիազարյանը այս վերջերս հերոստայելույթ էր ունենում եւ ասաց, որ ցանկացած քաղաքացու դիմադիր, անդիմադիր, իշխանավոր, ծմակում բնակվող, այս հարցը եթե տան, ինքը անմիջապես ռեակցիա կտա եւ կպատասխանի, ովքեր են կազմակերպիչները, ովքեր են կատարողները, ինչպես են թաքցրել այս հանցագործությունը, այնպես որ հասարակական ընկալմամբ իսկապես բոլորս գիտենք, բայց դժբախտաբար ները Հանզինես Քոչարյանի հանդես եկավ եւ հայտարարեց, որ դա ուչ հասկով ու գործ է, եւ հասցրեցին այն աստիճանի, որ մենք ցավ ենք ապրում եւ աբսուրդ վիճակ է, եւ իսկապես Աստծո ժանդակությամբ եւ օգնությամբ այժմ նա գտնվում է այսպես կոչված հարևան խցում։ Շնորհակալություն, պարոն Արսենյան։ Խնդրեմ։ Հեռանկարի տաղավարում էր փաստաբան Հովիկ Արսենյանը։